Ինչ է առողջ սնունդը երեխայի համար։ Առողջ սնունդը դա երեխայի համար այն անհրաժեշտ բոլոր սննդանյութերն են, վիտամիններ, հանքային աղեր, ջուր, էներգիա, որը անհրաժեշտ է երեխայի օրգանիզմի ճիշտ համամասն զարգացման համար։ Առողջ սնունդը գնահատում ենք ոչ միայն որակական հատկանիշներով, այլ նաև միշտ ասում ենք, որ պետք է հետևել նրա պատրաստման և պահպանման պայմաններին, պետք է հետևել սննդի ռեժիմին, ոչ շատ տաք չլինի սնունդը, շատ սառը չլինի, չհարաշահվեն համեմունքները։ Իսկ ինչ վերաբերվում է ֆաստ ֆուդին ու գազավորված ըմպելիքներին, որը ցավոք սրտի հիմա շատ-շատ է օգտագործվում և մանկական գիրության երևի համար առաջին պատճառը հենց ֆաստ ֆուդն ու այդ գազավորված ըմպելիքներն են։ Բայց լրիվ խիստ արգելելը դրանց, կարծում եմ, հակազդեցության էֆեկտ կունենանք, դրա համար ավելի ճիշտ է նրանց խելամիտ չարաշահումը։ Այսինքն խելամիտ չափաբաժիններով օգտագործումը, իհարկե, խրախուսելով այլընտրանքային առողջ տարբերակները։